Արևիկցի Անդրանիկ Հայրապետյանն անցած գիշեր շուկատարած սմբուկը նորից ետ է բերել։ Գնորդները չեն հավանել նրա դաշտի բերքը։ Մեկը գալիս ասում է ինձ ուրա, այն մի սպիտակածը։ Էսի նորմալի բադրջան էլ։ Մնաց արևիկը, կնքը վառվա։ Ջրի պատճառով։ Իսկ որ ջուրը լինի, դες բան չլինի։ Բերքը կմնա սիրուն։ Մեզ էլ ոչի բան չի մնա։ Օգուտ չի մնա վնասից բացի։ Ստիպված դերերի։ Գարունը խոստած են ջրերը պոլնստու կլինի։ Բայց հիմա չկա։ Հիմա պետքա չեմ, որից կարնամ վաղը միսօրը նորից հավաքեմ։ Շոք համարն ու ուժեղ արևը լուրջ վնասներ են հասցրել արևիկցիների բերքին։ Արդեն 2 ամիս ջրի խնդիր ունեցող գյուղացիներն այսօր չեն կարողանում շուկայում իրացնել իրենց դաշտերի ձմերուկը, լոլիկը, վարունգն ու սմբուկը։ Այսինքն всё սա փչացած ձմերուկ է։ Սա փչացած ձմերուկ է, էս։ Ոխ, գներեք։ Ջրից ինչ իրավունք ունի, որ ջրվեր, եսի ասենք շատ ընտիր, որագով ձմերուկ է։ Արևիկցիները հատկապես այս տարի ձմերուկի իրացման խնդիր ունեն։ Ասում են, այս տարվա բերքը նախորդ տարվա համեմատ դեռ քիչ է։ Մյուս կողմից էլ սակավ ջրի պատճառով որակն է ընկել։ 8000 մետր հող է, 700-800000 դրամի ծախսեն կարե, 100000 դրամի մենք չենք կարացել արևտուր անենք, փրովի է քաշած, փրովին 800-1000 դրամ փողը, աշխատողը, էսա, էնա։ Դուք ձմերուկը ես տարի ինչքանով եք վաճառում։ Ձմերուկը դեմից վաճառել ենք 100-120 դրամ, հիմա ծախում է 50 դրամ, 60 դրամ, ամենա լավ ձմերուկը։ Ասում են նաև 20-30 դրամ են վաճառել։ Էդի… Հա, դուք ամենալավի մասին եք ասում։ Էդի ես որ ասում եմ 8 կիլոնոցից միջև 20 կիլոնոց ձմերուկի մասին է, բայց ես հողի մեջը 20 կիլոնոց ձմերուկ մենք չենք տեսել։ Մոտ 1 ամիս առաջ էլ արևիկցիները տոննաներով վարունգ են թափել։ Վարունգը ինչի՞ չեք կարողացել իրացնել։ Շուկայում քիչ կար, բորակ չկար, ջրի պատճառով։ Էլի վերջիտոք ջրի պատճառով։ Գյուղացիները տարին երաշտային են որակում, եւ եթե շարունակեն դաշտերը չջրել, աշնան ավելի մեծ կորուստներ են ակնկալում։ 50 դրամ, 40 դրամ, 30 դրամ, 25 դրամ բադրժան են ծախում։ Իշքան աշխատեն, իշքան տանջվում, որ ջրի փողը տան, իրանք ապրեն կամ վարկերը փակեն։ Այս տարի բերքը առատ է փաստորեն եղել, այդուհանդերձ։ Եթե ջուրը լներ, առատ կլներ, եթե ջուր չկա, ինչ առատություն ունի։ Մայիսից հետո երաշտը, մայիսից հետո սկսել է երաշտը։ Վարկերի հաշվին գյուղատնտեսությամբ զբաղվող Արևիկում անգամ գյուղապետի աշխատավարձն է վերջերս կալանքի տակ հայտնվել։ Գյուղապետ Գառնիկ Ծատուրյանը, ով նույնպես չի կարողանում իր ձմերուկը մաչելի գներով իրացնել, գյուղացների համար դեռ ավելի վատ շրջան է կանխատեսում։ Ավելի շատ դաժանկելի սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսից բանգերի հետ խնդիրները։ Դուք էլ վարձուն եք։ 5 հատ։ Ես 3 ամսի 35 կալանք դրեցին արդեն, աշխատավարձս իրանք կտանեն։ Ինչի՞։ Դե ժամկետ անց երաշխավորեմ չեմ փագե։ Մարդիկ, ես մեկին են ինասեն, շահկապված, խայտարակ վիճակ։ Այն մարդը չի կարող փագի, խնդիր ունի շատ լուրջ։ Ես գնացել երաշխավորեմ, կան այդ մարդուն փորձել եմ օգնել։ Այդ չի կարող, ինչ անեմ, ես այդ մարդուն ինչ անեմ։ Ինչ վերաբերում է ջրի խնդրին, գյուղապետն ասաց, նախարարությունից խոստացել են, որ կլուծեն, բայց երբ չգիտեն։ Եթե մենք ունենք մի օր ջուր կամ երկու օր, մի շաբաթ չենք ունենում, կամ եղած դեպքում էլ շատ քիչ ջուր է գալիս, որ կարելի է մի կամ երկու հոգի օգտագործի, մնացածը ստիված պետք է նայեն կամ էլ բաժանեն այդ բոլոր մեջ, ամեն մեկին մի քիչ հասնի, որ հաստատ օգուտ չի տալ։ Այսպես խնդիր ունենք։ Շատերը բերեցին հոր, խփեցին իրենց հողերի մեջ, այն բենզինով մատորներից նասոս դրեցին, մի կերպ մի ձևի սկսեց, փորձեցին փրկել իրենց եղած։ Եթե երկու հատ մեծ նասոս էլի խորքային, դրանից ելնի ինձ թվում է, չեմ ասում 100%, բայց մի 70% փորձենք ջուրը, դա արդեն ավագին լուրջ հարցալուծվում։